Այսօր Հայաստանը որքան էլ որ աճում է զարգանում, դեռ չի կարող ապահովել իր դաշնակահարների նման կենցաղ։ Ինչն է ուրեմն պատճառը վերադարձին։ Այ ես հեսա ասեմ այն ամենակարևորը, որ մշակույթ հասկացողությունը ինքը հանդիսանում է պետականության ատրիբուտներից, ինչպես գերբը, դրոշը, եւ ինքը ունի մի շատ կարևոր նպատակ՝ ծառայելու իր երկրին։ Եվ այլ ոչ թե ուրիշ երկրին, այսինքն եթե Միքայել Գաբրելյան, դա նշանակում է Հայաստանն է ներկայացնում։ Բայց եթե Միքայել Գաբրելյան, անկախ նրանից, որ ասում են, ասենք Ռուսաստանից դաշնակահար Միքայել Գաբրելյան, արդեն նշանակում է, որ նա հայ է։ Եվ եթե նա վայելում է մասայական, հա, մեծ մասաների սերը, ուրեմն նա կրկնակի անգամ հայ է, որովհետև դրանով զարգացնում է իր հայ լինելը եւ ներկայացնում է իր ազգը։ Այո, բայց ամեն մարդ ունի իր ռուսերեն համակարգը ցեննեստի։ Ինձ համար դու կարող ես ռուսերեն խոսել, եթե դժվարանա։ Ոչ, ինձ համար շատ կարևոր է լինել հայ, իմ երկրի քաղաքացի, եւ ապրելով իմ երկրում կարողանալ ստեղծագործ կյանքով ապրել։